Մենք շարունակում ենք բուդդայական սուրբ տեքստերի ներկայացումը եւ այսօր պատիվ ունեմ ներկայացնելու բուդդայական երևի թե ամենահայտնի սուտրաներից մեկը՝ Դարմապադան, շարունակելով այն ներկայացնելը անցած մեր դասից։ Եվ այդպես գլուխ չարի մասին։ Թող նա աճապարի բարիք գործել։ Թող միտքն իր ետ պահի չարիքից։ Քանզի այն մարդու միտքը, ով չի աճապարում բարիք գործել, հաճույք է գտնում չարիած մեջ։ Եթե անգամ մարդը չարիք է գործել, թող չկրկնի այն նորից եւ նորից, թող դրա վրա չկառուցի իր մտադրությունները։ Չարիքի կուտակումը վշտալի է։ Եթե մարդը բարիք է գործել, թող կրկնի այն նորից եւ նորից, թող դրա վրա կառուցի իր մտադրությունները, բարիքի կուտակումն ուրախալի է։ Չարիքի մասին թեթևամտորեն մի դատիր, այն ինձ մոտ չի գա։ Չէ որ կաթիլներով կուժնել է լցվում։ Հիմարը լցվում է չարիքով, նույնիսկ քիչ-քիչ կուտակերով այն։ Բարիքի մասին թեթևամտորեն մի դատիր, այն ինձ մոտ չի գա։ Չէ որ կաթիլներով կուժնել է լցվում։ Խելացին լցվում է բարիքով, նույնիսկ քիչ-քիչ կուտակերով այն։ Եթե ձեռքը վիրավոր չէ, կարելի է նույնիսկ թույնը ձեռքով տանել։ Թույնը չի վնասի վերքեր չունեցողին։ Ով չարիք չի գործում, չի ենթարկվում չարին։ Ոչ երկնքում, ոչ օվկիանոսի մեջ, ոչ լեռնային նեղուցի չի գտնվի երկրի վրա այնպիսի մի վայր, որտեղ ապրողը ձեռ բազատվեր չար արարքների հետևանքներից։ Ոչ երկնքում, ոչ օվկիանոսի մեջ, ոչ լեռնային նեղուցի չի գտնվի երկրի վրա այդպիսի մի վայր, որտեղ ապրողին չհաղթեր մահը։ Եվ այսպես այստեղ բացատրելու առանձնապես բանել չի լինում, բայց մեզ համար այստեղ շատ կարևոր է, որ մենք մշտապես հստակ ֆիքսենք, չարիք գործելը մեզ է չար դարձնում եւ ի վերջո վնասում է ինքներս մեզ։ Յուրաքանչյուր անգամ, երբ որ մենք փոքրիկ անգամ չարիք ենք գործում, մենք շատ հաճախ մտածում ենք հետեւյալը։ Մենք մտածում ենք նա իր շուրջը բոլորն են չարիք գործում։ Արդյոք ես եմ այն մարդը, ով չպիտի չարիք գործի։ Մենք պիտի հենց այդպես էլ մտածենք։ Նույնիսկ եթե ամբողջ աշխարհը գլորվում է ներքև, նույնիսկ եթե ամբողջ աշխարհը քայքայված է լիովին, մնում ենք յուրաքանչյուրս այն ժամանակ, երբ որ ամեն մի քայլը գործում ենք բարիով։ Երբ որ յուրաքանչյուր քայլափոխին ունակ ենք լինում հրաժարվել չարիքից։ Եվ հակառակը, յուրաքանչյուր անգամ, երբ որ մենք սայթակում ենք, երբ որ անգամ փոքրիկ չարիք են գործում մտածելով, որ ինքը փոքր է համեմատած մյուսների մեծ չարիքի, մենք իրականում կուտակում ենք այդ չարիքը։ Երբ որ ինքը փոքր է, հաղթահարել այն դեռ հնարավոր է։ Երբ որ փոքր չարիքը կուտակվում է եւ դառնում է մեծ, դրա բեռի տակից դուրս գալը գրեթե այլևս անհնար է։ Եվ դրա համար է, որ մենք ամեն քայլափոխին պիտի լինենք այնքան գիտակից, որ չգործենք չարիքը երբևիցե։ Պիտի լինենք այնքան հավատով լի, վստահ եւ ապավինող մեծ ընբարիին, որ յուրաքանչյուր անգամ կարողանանք հաղթահարել չարիքը։ Եվ միաժամանակ մենք մշտապես պիտի հիշենք, որ երբևիցե չի եղել, չկա եւ չի լինի, որ որևէ մեկը, ով չարիք է գործում, կարողանա ձեր բազատվել դրա հետևանքներից։ Յուրաքանչյուր չարիքը ունենում է իր հետևանքը, եւ յուրաքանչյուր արված չարիքը ստանում է իր արժանի պատասխանը։ Եվ դա վերաբերում է բոլորին, սովորական մահկանացուից մինչև իշխանություն տիրողներին։ Գլուխ ծերության մասին։ Ինչ ծիծաղ, ինչ ուրախություն, երբ աշխարհն անդադար այրվում է, ով մթությամբ պարտվածներ, ինչու լույս չեք փնտրում։ Նայիր այս պճնված կերպարին, արատներով լի մարմնին, մասերից բաղկացած, հիվանդոտ, լցված բազում մտքերով, որոնք չունեն ոչ որոշակիություն, ոչ էլ հաստատունություն։ Ոսկորներից է ստեղծված ամրոցն այս, մարմնով եւ արյամբ ծեփած, եւ հատուկ է դրան ծերություն եւ մահ, խափեություն եւ երեսպարտություն։ Ես անցել եմ բազում ծնունդների սանսարայով, փնտրելով տունը կառուցողին, սակայն չգտնելով նրան, կրկին եւ կրկին ծնվելը վշտալի է։ Եվ նորից բավականին պարզ է իմաստը, եւ ընդհանուր առմամբ Դարմապադան հայտնի է հենց նաեւ դրանով, որ
Շատ ավելի պարզ է ընկալման համար, քան մի շարք այլ սուրբ տեքստերը բուդդայականության մեջ եւ մինչեւ տանտրաներ, որոնք որ ընդհանրապես ընկալելի չեն հորիզոնական մակարդակում։ Եվ այդպես այստեղ մենք նորից հիշեցում ենք ստանում, որ յուրաքանչյուր ակնթարթը պետք է ուղված լինի, լցված լինի իմաստով եւ ուղված լինի արթնացմանը։ Եվ երբ որ մենք այդպես ենք մոտենում մեր կյանքին, մենք յուրաքանչյուր ակնթարթը լցվում ենք մեծագույն իմաստով։ Մենք ստանում ենք վերին ուժեր եւ կարողանում ենք հաղթահարել բոլոր խոչընդոտները, որովհետեւ մենք ճիշտ ճանապարհի վրա ենք։ Եվ հակառակ դրան, եթե մենք մոռանում ենք մեծագույն իմաստի մասին, եթե մենք չենք շարժվում մեծագույն իմաստով, մենք պարզապես մարում ենք, կորցնում ենք կյանքի իմաստը եւ վարքյան առ վարքյան գլորվում ենք դեպի ավարտ։ Սա է փոխանցումը այս մասի եւ փորձենք գնալ առաջ գլուխ աշխարհի մասին։ Մի հետևիր ստորին դղարմային, թեթևամտորեն մի ապրիր, մի հետևիր կեղծ հայացքներին, մի խորացրու գոյը, վեր կաց, մի եղիր թեթևամիտ, հետևիր առաքինի դղարմային, դղարմային հետևողը երջանիկ է ապրում, այս եւ նույնիսկ ահել աշխարհում, ով նայում է այս աշխարհին այնպես, ինչպես նայում են պղպջակի տեսիլքի, նրան չի տեսնում մահվան թագավորը։ Եկեք, նայեք այս աշխարհին նման թագավորական դատարկ անվակարգի, այնտեղ, որտեղ թփրտում են հիմարները, իմաստունը կապվածություններ չունի։ Ով նախկինում թեթևամիտ լինելով, այսուհետև դարձել է լրջախո, լուսավորում է աշխարհը ամպերի զատված լուսնի պես։ Ով բարի գործով քավում է արված չարիքը, լուսավորում է աշխարհը ամպերի զատված լուսնի պես։ Կույր է աշխարհն այս, քչերն են նրանում պարզ տեսնում։ Կարապները ճամփորդում են արևի արահետով, մարդիկ գնում են երկնքով սիտխի զորությամբ, իմաստունները հեռանում են աշխարից, հաղթելով մառային իր զորքով։ Չկա չարիք, որ չեր գործի մարդ, ով խափեբա է ուրիշ աշխարհները քամահրող, միասնական թխարման արհամարող։ Եվ այսպես սա նորից ուղերձ է յուրաքանչյուրիս համար, երբեմն մենք մտնում ենք ծուղակը, բայց իրականում այդ ծուղակը ինքներս ենք տնում, երբեմն մենք մտածում ենք, երբ որ գործում ենք մեղքեր, որ մեզ համար չէ այլևս ճանապարհը զարգացման, որովհետև մենք մեղքերի բեռի տակ ենք, երբեմն էլ մենք մտածում ենք, որ տարիքը այդպես ասած անցել է, երբեմն մենք մտածում ենք, որ կյանքի պայմանները բարդ են եւ պետք է փորձել կյանքի պայմանները բարելավել, եւ այդպես շարունակ, թվարկել կարելի է անվերջ։ Բայց յուրաքանչյուր քայլափոխին մենք պիտի հասկանանք, որ ամբողջ անցողիկության մեջ չկա եւ ոչ մի բան, որից մենք կարող ենք պինդ բռնվել։ Եվ դրա համար, անկախ դրանից, ինչպես ենք մենք ապրել, մենք պիտի կարողանանք սթափվել, արթնանալ ի վերջո, բաց թողնել այս ամբողջ կախվածությունները եւ առաջ գնալ հավատով զինված։ Եվ դրա համար է, որ յուրաքանչյուր ակնթարթ, կարողանալով հաղթահարել չարիքը, մենք չեմ ասում նույնիսկ լույսով ենք լցվում, չէ, մեր մեջի ի սկզբանե առկա լույսը սկսում է փայլատակել, և դրանով լուսավորում է ողջ աշխարհը։